Սեպտեմբերի 14-ին ոստիկանության Շենգավիթի բաժին դիմաց քաղաքացին հայտնում էր, որ նույն օրը ժամը 13-ին անհայտ անձը հետապնդել է իր 12-ամյա դստերը։ Շենքի մուտքում քաշել է աղջնակի թևից ու փորձել անառակաբարո գործողություններ անել։ Աղջիկը բղավել է ու տուն վազել։ Ներկայացվող տեսագրությունը վերծանվել է տարածքը տեսահսկող սարքերից։ Կադրում երևացող անձին ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի բաժին կամ զանգահարել 102 010 42 02 02 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։